Ադրբեջանական զինուժը կրակ է բացել Արցախի սահմանում, հայկական կողմը վիրավոր ունի։ Արցախի սահմանում ադրբեջանական զինուժն այսօր կրակ է բացել, հայկական կողմն ունի 1 վիրավոր։ Տեղեկությունը հայտնում են Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից։ Սեպտեմբերի 17-ին ժամը 12:30-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Արցախի Հանրապետության արևմտյան հատվածում հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանական բանակի զինծառայող շարքային Վրույդ Վարդանի Շահրամանյանը, ասված է Պաշտպանության բանակի հաղորդագրության մեջ։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվությունը տրամադրվել ռուսական խաղաղապահ զորակազմի հրամանատարությանը։ Պետական ինքնաթիռը մեկնել է Հունաստան, որտեղից Երևան է վերադարձրել Սերժ Սարգսյանի աղջկան և ընտանիքին, նոր մանրամասներ Սերժ Սարգսյանի պետության հաշվին ունեցած վայելքներից։ 3 ֆիփ կետեմը գրեց, թե քանի անգամ է Սերժ Սարգսյանը գնացել Բադեն-Բադեն և իր հաճույքների համար քանի անգամ է Հայաստանի պետական ինքնաթիռն օգտագործել։ Հոդվածում մի հատված կա, որը դուրս մնաց ուշադրությունից։ 2013 թվականին Սարգսյանը վերընտրվելով նախագահի պաշտոնում, չխախտելով ավանդույթը, հանգիստը կրկին անցկացրել է Բադեն-Բադենում։ Նախագահական օթանավը նրան հունիսի 12-ին տարել է գերմանական այս քաղաք։ Ուշագրավ է, որ օթանավը միանգամից չի վերադարձել Երևան, այլ կանգառ է առել Իսպանիայի Բարսելոնա քաղաքում։ Մեկ շաբաթ անց հունիսի 20-ին Երևանից պետական օթանավը մեկնել է Բադեն-Բադեն, Կարլսրուհե օդանավակայան, որտեղից նրան տարել է Վիեննա նույն օրը կայանալիք Եվրոպական ժողովրդական կուսակցության ԵԺԿ գագաթնաժողովին, որի ավարտից հետո նույն օրը Սարգսյանին վերադարձրել է Երևան։ Սակայն պաշտոնական հանդիպումներով խաթարված իր հունիսյան հանգիստը Սարգսյանը շարունակել է մյուս ամիս։ Այսպես հուլիսի 22-ին պետական օդանավը Սարգսյանին տարել է Բադեն-Բադեն, թողել նրան այնտեղ և տրանզիտային վայրը չկատարելով Հունաստանի մայրաքաղաք Աթենքում վերադարձել է Երևան։ Եվ ահա մեզ հաջողվեց պարզել, որ Աթենք վայրը չկատարել է և Երևան վերադառնալը պատահական չի եղել, այս մասին գրում է Armenia News-ը։ Իր արձակուրդը վայելելով Սերժ Սարգսյանը պետական ինքնաթիռն ուղարկում է Աթենք, որտեղ հանգստանալիս են եղել նրա աղջիկը, կինը և փեսան։ Պատկերացրեք Սերժ Սարգսյանի լեկտիության աստիճանը, երբ նա պետական ինքնաթիռն ուղարկում է, որպեսզի այնտեղ հանգստացող իր ընտանիքին վերադարձնեն Երևան, մինչ ինքը Բադեն-Բադենում է։ Մեկնաբանությունները թողնում ենք հասարակությանը։ Ուրախ եմ, որ Քոչարյանն է Եդինայա Ռոսիայի գործընկերը, մեռնող ուժերը իրար գտնում են արագ, Արման Բաբաջանյան։ Factor TV-ի զրուցակիցը Հանուն Հանրապետության կուսակցության նախարար Արման Բաբաջանյանն է։ Պարոն Բաբաջանյան, Հայաստանն անկախության 30-ամյակն է շուտով նշելու, անկախության բաղադրիչը սուվերեն քաղաքական դաշտի գոյությունը, երբ դերակատարները հիմքում դնում են բացառապես պետության շահը։ Ինչ ասել, երբ ՀՀ երկրորդ ուժի հանրահավաքում հայտնվում են օտար ՌԴ-ի դրոշները։ Հենց Ռոբերտ Քոչարյանն է այն ուժի ղեկավարը, որ Պուտինի հենարան Եդինայա Ռոսիայից հրավեր է ստանում Մոսկվա մեկնելու քննարկումների մասնակցելու։ Գյումրիում քաղաքական նոր տրենդ ի հայտ եկավ պաստառների վրայից Պուտինն հսկում քաղաքական պայքարը, հավերժ միասին գրության պաստառներ կային։ Ինչ խմբագրումների կարիք եք տեսնում։ Իհարկե, Եդինայա Ռոսիայի հրավերը շատ խոսուն է, ես կարծում եմ, որ դա մի կուսակցություն է, որն անկումային շրջանում է, և առաջիկա ընտրություններում չգիտեմ ինչ հրաշք պետք է տեղի ունենա, որպեսզի կարողանան եղած ձայները ապահովել։ Շատ ուրախ եմ, որ Եդինայա Ռոսիան հենց Ռոբերտ Քոչարյանին է դիտարկել իր գործընկեր մեռնող և ապագա չունեցող ուժերն իրար շատ արագ են գտնում և իրար լրացնելու ջանքեր են գործադրում։ Դա ևս խոսում է այն մասին, որ Ռուսաստանում ամբողջությամբ չեն պատկերացնում Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունները, հատկապես վերջին ընտրություններից հետո տեղի ունեցած վերափոխումները, որ անհրաժեշտ է փոխել Հայաստանին մոտենալու անկյունը։ Այն ուժերին, որոնց դուք ընդդիմություն եք կոչում, ես շարունակում եմ նրանց գնահատել որպես պետության դեմ մաֆիոզների, բանդիտների, դավաճանների խմբակ, ազգային անվտանգության սպառնալիք, որովհետև նրանց բարձրացած հարցերը և լռությունը շատ կարևոր հարցերի ժամանակ ուղղակի մի բանի համար են՝ պետությունն ավելի թուլացնել, հասնել մի տեղ, որ իրենց ռևանշի համար նպաստավոր պայմաններ կլինեն։ Այս հարցում շատ սինխրոն են այդ ուժերն ու մեր թշնամի Ալիևը։ Ամերիկացի նախկին համանախագահ Քերի Քավանոն շատ կարևոր հարցազրույց է տվել, ըստ որի տարածքների փոխանակման առաջարկը ոչ թե համանախագահներին է, այլ երկրների ղեկավարներին է։ Դուք պատկերացնում եք, Հայաստանի նախագահը և Ադրբեջանի այն ժամանակվա առաջնորդ Հեյդար Ալիևը կարողացել են միասին գեներացնել մի առաջարկ, որը վերաբերել է Լաչինի և Մեղրի փոխանակմանը։ Այդ ճանապարհով Արցախի հարցի կարգավորում են մարդիկ պատկերացրել և համանախագահները պատրաստ են եղել աջակցել։ Այս հայտարարությանը հերքում մենք չենք լսել։ Իսկ ով է ասել Ալիևը, որ դրանից հետո անցակ է դրել որոտանի մոտ, մի նպատակ չի հետապնդում։ Հնարավորինս թուլացնել Հայաստանը ներսից և ստեղծել մի պայման, որ Ռոբերտ Քոչարյանի իշխանության գալը կդառնա անհրաժեշտություն, ենթադրենք, և Քոչարյանի առջև կդրվեն այն համաձայնությունները, որ ձեռք են բերվել 99 և 2000 թվականներին, երբ միջանցքի և տարածքների փոխանակման վերաբերյալ համաձայնությունը Հայաստանը տվել է։ Այդ պարագայում Հայաստանը չի կարողանա խուսափել 20 տարի առաջ տրված համաձայնություններից։ Այսօր ինչ է մտածում Քերի Քավանոյի պնդումների մասին Ռոբերտ Քոչարյանը, ինչու ծպտուն չի հանում հերքում կամ հաստատում տեղի ունեցածը։
Խոսենք նաև ժողովրդավարության մասին, բավական էր մի պատերազմ եւ ուղակի ցնցվեց քաղաքական դաշտը, ոտնատակ տրվեցին իրավական պետության սկզբունքներ, հեղաշրջման կոչեր եղան։ Պարտությունը բարձվեց ժողովրդավարության վրա։ Եթե մենք կոռուպցիոններս լինեինք իշխանության, չենք պարտվի մոտավոր այսպիսի հիմնավորմամբ, գլխավոր շտաբը կաթողիկոսը վարչապետի հրաժարական պահանջեցին, բայց նե քաղաքական պրոբլեմնի վերջը ընդրությամբ լուծվեց։ Սեպտեմբերի 15-ին ժողովրդավարության համաշխարհային օրն էր։ Ինչ անել, որ երբեք այլևս անվտանգությունը չհակադրվի ժողովրդավարությանը, որ ժողովրդավարությունը իրապես դրվի պետության զարգացման հիմքում, պետական ինստիտուտները զարգանան եւ աշխատեն, ու որ շատ կարեւոր է ժողովրդավարության սատանայացում չգնա։ Ես կարծում եմ, արտաքին ազդեցություններն այնքան մեծ են, որ դրանք մշտապես սպառնալու են մեր երկրի ժողովրդավարական ընթացքին։ Իհարկե, դրսից է ներմուծված այդ նարատիվը, որ ժողովրդավարությունն է հանգեցրել այս վիճակին։ Ես հակառակը պետք է ասեմ, եթե մեր երկիրը բավական ժողովրդավարական չլիներ, Հայաստան պետությունն այլևս գոյություն չէր ունենա այդ պատերազմից հետո։ Բոլոր նրանք, ովքեր այդպիսի հայտարարություններ են անում, թե իրենք կոռումպացված են, բայց անվտանգ էին, չարաչար սխալվում են, այդ ժողովուրդն ուղղակի նրանց ողջ չէր թողնի պատերազմի այդպիսի արդյունքից հետո։ Հայ ժողովրդի ընտրությունն է Նիկոլ Փաշինյանը եւ պարտությունն էլ ընդունեցին որպես իրենց պարտություն, իրենց ընտրյալի պարտություն, եւ մենք հենց ժողովրդավարության շնորհիվ կարողացան գնալ այնպիսի քայլերի, որոնք կարող են կործանարար լինել պետության համար։ Իսկ նրանք, ովքեր մտադրվել են պատերազմ սանձազերծել եւ դրա արդյունքում որոշ արկածախնդիրների բերել իշխանության նպատակ ունեն կործանել Հայաստանը, ժողովրդավարությունն էր, որ պահեց Հայաստանը, պետություն չպիտի լիներ հիմա։ Մեր ինքնիշխանությունն այսօր մազից է կախված, որնի դեպ հնարավորություն է տալիս այսօր միջազգային գործընկերների հետ դեռևս հավասարը հավասարի մակարդակում խոսել, քննարկել Հայաստանի անվտանգության տարածքային ամբողջականության հարցերը, Արցախի անվտանգության հարցերը, եթե մենք զրկվենք մեր ինքնիշխանությունից եւ հայտնվենք ենթադրենք միութենական պետության կազմում, ով է երաշխավորում, որ մենք այս սահմաններով ենք հայտնվելու։ Այս միութենական պետության կազմում եւ մեր սահմանների հաշվին չեն լուծելու, օրինակ, Ռադայ Շահեց բխող օրվա հարցեր նրա եւ Թուրքիայի միջեւ։ Հետեւաբար նրանք, ովքեր քայլեր կձեռնարկեն Հայաստանի ինքնիշխանության եւ անկախության դեմ, պիտի ուղղակի իրավական հետևանքներ լինեն, որովհետև դրանք ոտնձգություն են Հայաստանի սահմանադրության ամենակարևոր հոդվածների նկատմամբ։ Դա չի կարող քննարկման սակարկման հարց լինել, եւ սա է Հայաստանի գոյության միակ հնարավորությունը՝ անկախություն, անվտանգություն, ժողովրդավարություն։ Սրանք են Հայաստանի դիմադրունակությունն ապահովող շերտը, լաստը, որ մեզ հնարավորություն է տալու այս ծանր մարտահրավերներից դուրս գալ։ Спасибо большое, уважаемый господин председатель, уважаемый главы делегации, коллеги. Прежде всего хочу поздравить всех присутствующих с 20-летним юбилеем Шанхайской организации сотрудничества. За прошедшие годы ШОС утвердилась в качестве значимой площадки взаимодействия по вопросам региональной безопасности и сотрудничества. Хочу также выразить благодарность президенту Таджикистана, многоуважаемому Эмомали Рахмону за теплый прием и организацию сегодняшней встречи. Наша встреча проходит в период, когда кардинальные изменения в Афганистане создали совершенно новую ситуацию в стране. Их характер оказывает значимое влияние не только на развитие в стране и в регионе, но и на обстановку и дальнейшее развитие событий в мире в целом. Мы внимательно следим за развитием событий в Афганистане и вокруг него.